Դուք նշեցիք եւ շատ կարեւոր է նախորդ տարի մենք շատ էական էր Եվրամիության անդամագրվելու Հայաստանի Հանրապետության անդամագրվելու գործընթաց սկսելու մասին օրենքի ընդունումը, որը էլի անկյունակարային նշանակություն ունի մեր երկրի առաջին հերթին անկախության եւ ինքնիշխանության ապահովման եւ ավելի բարձր մակարդակ ապահովելու տեսակետից ես ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել կառավարության ընկալումը այդ իրադրության նկատմամբ։ Արդյոք մենք ուզում ենք լինենք Եվրամիության լիիրավ անդամ։ Այո, աներկբա եւ միանշանակ։ Ինչպես ենք դա պատկերացնում։ Մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ որևէ երկիր եւ նախորդող շրջանի փորձը ցույց տվեց, այսինքն այդտեղ չկա, որ աշխարհքաղաքական կամ այլ նպատակահարմարությամբ երկրին չեն ընդունում Եվրամիության անդամ, որովհետեւ դրա համար կա մի շատ մեծ եւ կարեւոր նախապայման։ Երկիրը օբյեկտիվորեն պետք է համապատասխանի Եվրամիության ստանդարտներին։ Լավ կարող է ոչ թե 100%-ով համապատասխանի, բայց գոնե 97, 98, 99%-ով պետք է համապատասխանի։ Հակառակ դեպքում խնդիր դնելը այդ պայմանի շրջանցմամբ դառնալ Եվրամիության անդամ, դա ուղղակի ժամանակի եւ էներգիայի կորուստ է։ Հիմա մեր ռազմավարությունը ամբողջը հետեւյալն է։ Մենք շատ ամուր եւ հստակ պետք է գնանք Հայաստանի Հանրապետությունը Եվրամիության ստանդարտներին համապատասխանող երկիր դարձնելու ճանապարհին։ Երբ որ սա տեղի կունենա, այդտեղ գալիս է քաղաքական որոշման հարցը, որտեղ մենք պետք է մեզ հաշիվ տանք, ի վերջո Եվրամիությունը կարող է որոշել, որ չի ընդլայնվում ինքը այլևս։ Կարող է նաև հակառակը տեղի ունենալ, բայց կարող է դա որոշել։ Այսինքն այս կետում, երբ որ մենք համապատասխանում ենք, մենք ունենք երկու տարբերակ, կամ մեզ ընդունում են Եվրամիության անդամ, սա հնարավոր է միայն ստանդարտին համապատասխանելու դեպքում, կամ մեզ չեն ընդունում ինչ-ինչ պատճառներով Եվրամիության անդամ։ Երկու դեպքում էլ Հայաստանի Հանրապետությունը շահած է դուրս գալիս։ Մի դեպքում մենք դառնում ենք Եվրամիության լիարժեք եւ լիիրավ անդամ, երկրորդ դեպքում մենք չենք դառնում Եվրամիության անդամ, բայց լինում ենք Եվրամիության ստանդարտներին համապատասխանող ժամանակակից ստանդարտներին համապատասխանող պետություն։